նախարարը իր տնօրենների, իր նախարարության ենթակայության տակ գտնվող տնօրենների կամ առհասարակ տնօրենների նկատմամբ այսպես վերևից է նայել և շեֆություն է արել։ Դա եղել է շատ ուղիղ երկխոսություն տնօրենի հետ։ Այդ նույն տրամաբանությամբ, եթե մեկը ֆիզմաթից հարց տարու, ես ասեի, «Էս ինչ բանաձև արդյոք հիշում եք», նույնն էր լինելու։ Այսինքն, այստեղ որևէ նվաստացման երևույթ չկա ու առհասարակ ինձ որևէ մեկով ճանաչում է, որևէ օրինակ չի կարող, որևէ մեկը լսեք մի վարկյան, որևէ մեկը չի կարող ասել, որ ես որևէ մեկին կարող եմ նվաստեցնել։ Ինչու որոշեցիք ստուգել, արդյոք կասկածում եք, որ տնօրենները կամ ուսուցիչները մանկավարժները բավարարվում են։ Ոչ, այդպիսի մեկնաբանություն չի կարող լինել։ Այն էր իր ասեց ինչ էր, ասում էր կարևոր են խորացված ուսուցմամբ դպրոցներով, ասեց, որ ես ավարտել եմ այդ դպրոցը։ Գործ ընկերային մթնոլորտում ասվել է, որ եթե ավարտել եք այդ դպրոցը արդյոք է, ինչ որ ասեցիք հայերին, կարող եք ասել անգլերեն, այսինքն դա խորքային գիտելիք տվել է այդ դպրոցը, թե չէ, այդ նույնը կարող էր ասել ենթադրենք մաթեմատիկոսով, ասել կամ որևէ մի ուսուցիչով ասել, ես ֆիզմատ դպրոցն եմ ավարտել, շատ ցանկալի կլներ, որ սովետական միության ժամանակ էս ինչ առարկան կար, ներմուծվեր դպրոց, ես էլ ասեի, էս ինչ բանաձևը հիշում ես այդ ժամանակից։ Ես մի բան ասեմ, այստեղ շատ ուշադիր եղեք, այս կառավարությունը շատ է տարբերվում նախորդ կառավարություններից, ուստեղ գործընկերային հարաբերություններ են, այլ ոչ թե շեֆական հարաբերություններ են, դրան միշտ ուշադրություն դարձրեք։